Աստիճանն է։ Հիմա ես քո խոսակցությունը լսելուց Դուք իրավունք փողոցային չունեք խուժանից ընդհատել։ ոչինչով չես տարբերվում։ Խուժանը դուք եք։ Փողոցային խուժանից ոչինչով չես տարբերվում։ Մի հատ եկեք, հա։ Մի հատ եկեք, հա։ Դուք Կռվեք, մի հատ եկեք։ Կռվեք, ինչ կռվեք, արա, ինչ ես Բա խոսում։ դուք ինչի եք եկել ասում։ Հա, բայց ազատեք, ազատեք ստեղ, ազատեք։ Կարգի հրավիրեք այս մարդուն մի հատ։ Ախր լրագրողն համը Ո՞վ եք դուք։ Դուք ո՞վ եք։ Ո՞վ եք դուք։ Տարեք դրա։ Ինչ խնդիր է։ Ինչ է եղել։ Եկել են Սրբավայրում, Կարմեն Արսեն Պատարագի եք եկել, հա, մասնակցելու եք պատարագին։ Պատարագին մասնակցելու եք։ Իհարկե։ Ահա։ Առանց ինչի համար ենք եկել։ Հիմա դիմացում էլ ամենափրկչում էլ ա լինելու պատարագ, նախընտրել եք այստեղ, հա, ոնց Այո, հասկացանք։ որտեղ որ վարչապետն է, այնտեղ չեք իմանում, դեստեղ։ Ձեր կամքով եկել եք, հա։ Բա ով կամքով, ստեղ բոլորը իրանց կամքով են գալի։ Մի հատ բոլորին հատ-հատ մոտեցեք հարցրեք։ Իսկ ոչինչ որ ամենափրկչում հիմա մեր Շիրակի թեմի հովիվներն են լինելու այնտեղ։ Պատարագ ավելի լավ, թող բոլոր եկեղեցիներում անեն։ Հա, Իսկ թող դուք անեն։ Շիրակից եք։ Ինչ պարտադիր է որտեղից եմ ես, Բայց ինչ որտեղից կարևոր է։ Չարենցավանից եմ։ Հա, ձեր բարբառից զգացվեց։ Եկել եմ իրա հետ պատարագի, ինչ հարց ուզում են թող տան։ Ոչ մի Եկել եմ նույն եկեղեցում, որ իրա հետ պատարագի Հովանավանքեր մասնակցել։ եք գնացել։ Այո, Հովանավանքից է սկսվել, այսինքն ձեր պատարագների ես մասնակցելը։ որտեղ որ վարչապետը գնում է, ցանկություն ունենում եմ, գնում եմ։ Որպես քաղաքացի, երբ որ զեղչվում է, օրինակ, ամենայն հայոց կաթողիկոսի անունը, դուք ինչ որ ինչ զգացողություններ եք ունենում։ Լավ եմ զգում ինձ։ Ինչու՞։ Որ լավ եմ զգում, որովհետև այդ մարդը կաթողիկոս չի։ Դրա Բականներ վկան են զրույցում, ասում ես Աստծուն չեմ հավատում։ Այսինքն կաթողիկոսն ասել է Աստծուն չեմ Իհարկե չի հավատում։ հավատում։ Աստծուն հավատացող մարդը այդ կարգի հանցագործություններ կկատարի, եկեղեցին այս վիճակին կհասնի, Աստծուն հավատացող մարդը։ Իսկ ինչ վիճակում է եկեղեցին։ Շատ վատ վիճակում է, Այսինքն տեսել եք։ երկիրն ավելի լավ վիճակում է, քան եկեղեցին։ Մենք եկեղեցու մոտ ենք եւ եկեղեցու մասն ենք խոսում։ Հա։ Ինչ եք երկիր, երկիր, երկիր։ Բա ումից խոսենք, ինչից Եկեղեցու մենք խոսենք։ եկեղեցին քրիստոնեական կառույց է։ Ինչ ես երկիր, երկիր անում։ Սա Քրիստոսի մարմին ու արիւնն է, եւ մենք է նրա անդամներն ենք, հավատացյալներ ենք։ Լավ, հիմա կաթողիկոսի թեկնածու ունեք։ Վարչապետն է մեր կողքին, ոչ թե մենք ենք վարչապետ։ Վարչապետը մեզ եկել է օգնելու, որպեսզի ազատվենք Կտրիչ Ներսիսյանից եւ նրա նմաններից։ Վարչապետը մեզ օգնական է, հասկանում եք։ Ժողովրդին, եկեղեցուն օգնում է, որպեսզի բարեփոխվի, մաքրվի այդ բարձրագույն հոգեվորականության այդ հոռի բարքերից։ Պետք է մաքրվի, մենք ունենք լավ հոգեվորականներ, որոնք պիտի ընտրեն եւ ամենայն իսկական, ամենայն հայոց կաթողիկոս պիտի ընտրվի։ Մեկ քառորդ դար է եկեղեցին գերեվարված է Կտրիչ Ներսիսյանի կողմից։ Ժողովուրդը այդ է ասում, ինչ եք անընդհատ, այդ պատեպատ տվեք ձեզ, ինչ ուզում եք արեք, այդ է։ Դուք Շիրակից չեք, ձեր բարբառից Հա, ինչ հասկանալի է։ անեք Շիրակ, հիմա դուք ազգագրագետ եք, Չէ, եկել եք ուղղակի այստեղ հետաքրքիր է, իմանաք ով է որտեղից եք։ Շիրակից, ով է Չէ, Սյունիքից։ Իմ նայ։ եկեղեցին է։ Սյունիքում կլինի, Գեղարքունիքում կլինի, իմ Քրիստոսի եկեղեցին է, հայ առաքելական սուրբ եւ ուղղափառ եկեղեցին է, եւ Քարաշեն, եւ հավատացյալների խումբը։ Հա, այսինքն դուք բոլոր եկեղեցիները գնում եք։ Իհարկե գնում եմ, սա նաեւ ուխտագնացություն է, այսօր Գյումրիի երկրաշարժի զոհերի հիշատակն է։ Այո։ Նաեւ այդ առիթով եմ ես Գյումրիում եւ այցելել եմ այստեղ Սուրբ Յոթվերք եմ, հարգելով մեր անմեղ զոհերի հիշատակը։ Այսօր շատ ողբերգական օր է եւ մենք չենք մոռանում։